Բարև, անունս Շողիկ է, ես պիտի արագ մը անցնիմ մարտահամարին ծևերուն վրա քո հետդ, որ օգնեք եզի վերջացնես քո մարտահամարդ։ Սկսելեն առաջ ուզեցի դալ գարեվոր դերեգություններ մարտահամարին մասին։ Ամեն հինգ դարի Օստրալիայի վիճակագրության բիրոն գհամրե ամեն անձ և ընտանիք Օստրալիայի մեջ, ասի գսվի մարտահամար, և գհարցնե հարցումներ դարիքին մասին, երգիրը որ ձներ է, գրոնքը, նախահայրերը, լեզուն, որ գործազվի դունին մեջը, կորձին մասին և ուսումին։ Ας դարվա մարտահամարը վիդիլա 3-7 10 օգոստոսին։ Եվ մարտահամարին պաստերը պիտի կործազվի, որ օգնե պատրաստվի կամ ինչպես պատրաստեն ծառայությունները մեր ընտանիքներուն համար և ժողովրդին։ Օրինակի համար առողջական խնանքը, ուսումը, տրանսպորտը, ասպաներուն։ Մարտահամարը ինքը ստիպողական է և տնտեսություն պիտի ունենաս, որ բարունագես ամեն անձ կդունի մեջը 3-7 10 օգոստոսին, և ասի կբարունագե այցելող ընտանիքը և ինգերները, ուրիշ այցելողները և նորածինները։ Անձնական դերեկությունները, որ գուդասն է մարտահամարին, ինքը օրենքով բահբանված է, և պիտի չմասնակցվի ուրիշ գարավարական դեղերու հետ կամ ոևէ անձի հետ, և տուն պիտի չկնցվի քո անձովը այն դեղագությունները, որ տուն կմասնակցիս քո մասիդ կամ քո ընտանիքիդ մարտահամարին մեջը, եթե տուն օգնությունի պետքություն եղար և ուզեցիր խոսիր հայկական անձի հետ, ան անձը, որ հայերեն կխոսի, հեռացային է թարգմանության տիպը, որ ինքը 131450։ Կարելի է տուն գտի դեսնե աս նիստը, տուն չես կրնար դունեն էլալ կորոնավայրոսին բաճարովը, եթե ադե բաճարը ավել լավ մնացիր աբահով։ Մենք արձանանքրեր ենք նիստ օնլայն, որ ինչպես լեցնես կու մարտահամարիտ ծևերը, որ օգնեք եզի վերջացնես մարտահամարը դունը։ Աս նիստը պիտի բացադրեք եզի հարցումը հայերեն, և ինչու գհարցվի գոր աս հարցումը, և տուն ինչ տեսակով գրնաս պատասխաներ, և ինքը անգլերենով պետք է ըլլա։ 65 հարցում գա մարտահամարին մեջը, և գրնաս տուն գեցնել վիդյոն, որ ժամանակ որ ուզես, որ պատասխանես հարցումը, կամ դունին անցերուն հետը ստուկես, գամ եթե ուզես հանգիստանաս։ Սկսելեն առաջ, եթե գարելի է ստուկե, տուն ինչ տեսակով գնես կոր կու մարտահամարդ, անիտո բադրաստը լավ որ սկսիս և վերջացնես։ Հիմա տուն բիդի ստացած լաս պոստով ինչ բիդի ընես մարտահամարին համար, գամ ստացած բիդի լաս նամակ, որ օնլայն տեսակը ունես, կամ մարտահամարին թղթերը ստացած պիտի լաս։ Եթե տուն գվերջացնես որ և գնես որ օնլայն տեսակը, ան նամակը, որը ստացարն է, կրված է մեջը մարտահամարին տիվը և ժամանավոր պասվորդը։ Եվ եթե տուն գտի տեսնե վիդյոն, ուրիշ կործածե ուրիշ լապտոպ, տաբլետ կամ մոբայլ դարբեր, որ գրնաս տիդես վիդյոն և հետևիր հարցումները։ Եվ եթե կարելի է
գրնաս երտալ աս վեբսայդին census, census.abs.gov.au եվ գմծնես կու մարտահամարի տիվը եվ ժամանակավոր պասվորդը։ Վերջը պետք է նոր պասվորդ ունես եւ հետևիս քայլելը, վերջնալ գզադես սկսե մարտահամարը։ Եթե տուն գնես կորնե թուխտով դեսագով, մինակ ստուկ է թուխտերը պատրաստ լան կովդ եւ գավույտ դամ սև մելան։ Եվ յոֆոր նիշան գտնես նեկարագուսիներուն, եթե գարելի է կորձածե հորիզոնական քիծ, ոչ թե տիկ։ Եվ կորձածես կլխակիր եւ ամեն կարագուսին մեջը մեկ կեր գտնես։ Եվ մեկ կարագուսիմը բարապ գծկես, եթե ուզեցիր բաժնել մեկ պարը մեկալ պարեն։ Եվ ինքը անգլերենով պետք է ունես։ Եթե սխալ ռիրն է, վնաս չունի, գրնաս քիծ մկաշել ադ կարագուսիեն եւ դանիս երկրորդ մեգալ բարապ կարագուսիեն։ Եթե թուն թուղթի դեսագը ունիս, բայց գուզես օնլայն ուներ, հու մարտահամարի տիվը եւ ժամանակավոր պասվորդը գրված գլա թուղթին այն գունը աչ կողմը։ Եվ բիդի հետևիս կայլելը, որ բացադրեցի, ինչպես անցը եթե ուզե ներ օնլայն։ Եթե տուն ուզեցիր ուրիշ բահանջ ներ թուղթի դեսագով, եվ դունը հետդ մարդ չիկա մարտահամարին գիշերը, գրնաս հերացայնել թաքմանության տիվը, որ ինքը 1-3-1-4-5-0։ Թուն գրնաս գեցնել ասվիդյոն հիմա, որ ստուկես թունբադրաստես, որ վերջացնես մարտահամարը։ Մարտահամարին հարցումները։ Ան անցերը, որ թուղթի դեսագը գնեն, որ առաջին, երկրորդ և երրորդ հարցումը գպատկանի բնագարանին։ Բնագարանը ասել է դուն։ Հարցում 1. Ինչ է աս դունին հասցեն։ Գրես հասցեն մանրամասն դեսագով, այն հասցեն, որ պիտի մնակ մարտահամարին գիշերը։ Եվ ասի գբարունագե տիվը ապարտմանին հարթին, եթե գլանի փողոցին տիվը, տաղը, պոստկոդը եւ անունը շենքին, եթե գլանի։ Հարցում տիվ 2. Ով անցուց մարտահամարին գիշերը 3-7 10 օգոստոս 2021 ազդունին մեջը։ Հարցում 3. Բոլորով քանի անցուցին 3-7 գիշեր 10 օգոստոս 2021-ին ազդունին մեջը։ Աս հարցումը կհարցնեն, ով գաբրի ազդունին մեջը եւ այցելողները դունին, որ ամեն անց համրվի շիտակ դեղը եւ չմնա անցը չհամրված։ Եվ թուն պետք է բարունագես, ոյև է անց բարգավ ազդունին մեջը մարտահամարին գիշերը, եւ ասի գը բարունագե քու անցդ, ամուսինդ, գամգինդ եւ ընդանիքի հասուն անցերը, եւ ասի գը բարունագե հասուն երեխաները, ծնողները, եղբայրները, քույրերը եւ ոյև է ուրիշ ընդանիքին անդամները, նորածինները, երեխաները, սենյակագիցները, այցելողները կամ ինգերները, որ պիտի մնան գիշերը աս դունին մեջը։ Եվ թուն պետք է բարունագես ոյև է անց, որ ընդհանրապես գավրի աս դունին մեջը եւ դարձավ 4-7-11 օգոստոս 2021-ին առանց
կրվելու ուրիշ դեղ այն դեղ, որ ինքը մնացած էր, օրինակի համար աշխատեր էր ճիշերը։ Հարցում 4 և 5։ Հարցում 4։ Ով դունը չեր 3-7-ի գիշեր 10 օգոստոսին 2021-ին, բայց ինքը ընդհանրապես գավրի ազդունի մեջը։ Հարցում 5։ Բոլորով քանի անց դունը չէին 3-7-ի գիշեր 10 օգոստոս 2021։ Դուն պետք է բարունակես ան անսերը, որ ընդհանրապես գավրին ազդունին մեջը, բայց դունին մեջը չէին մարդահամարին ճիշերը, օրինակի համար ան անսերը, որ կացեր են վականցի, գամ երգիր են թուրստ են, գամ կործի մեջ են, հիվանտանոցն են, անոնք, որ գմնան, որ իրենց ասկեգաններուն գամ ինգերներուն հետը ճիշեր օթիգի աշագերդներն են։ Եթե որ չիկա մեգմը դունի չեր, գզադես չիկար մեգմը դունի չեր, գամ չիկա մեգմը հերու էր։ Հարցում 6-ը մինչև հարցում 11 Բադյանի անձնական դերակատարները ան անձերուն, որ ազդունին մեջն են մարդահամարին գիշերը և այցելողները։ Եվ եթե խնդրեմ հիշե ովին գարցանակրես թիվ 1 անձ և թիվ 2 անձը։ Թիվ 1 անձը պետք է հասուն անձ լավ, որ գաբացկություն ունի գրեթե բոլոր անձերուն ազդունին մեջը, օրինակի համար ընտանիք ծնողներով և երեխաներով թիվ 1 անձը պիտի լավ ծնողքեն մեկը, թիվ 2 անձը մինչև 6-ը և 3 մինչև 25-ը, անոնք որ գնեն գոր օնլայն դեսակը, լալվոյև է անձ է ազդունին մեջը մարդահամարին ճիշերը։ Եվ ասի բարունակե թիվ 1 անձին ամուսինը կամ գինը, ընտանիքին հասուն անդամները, երեխաները, նորածինները, սենյակավիցները կամ այցելողները։ Եթե աս հացեին մեջը 6 անցեն ավել գան, ավելի ծիրուն դեսակը, որ վերջացնես մարդահամարը, ինքը օնլայն դեսակ ունես, գամ գրնաս բահանջներ ավելոր թուղթեր օնլայն, գամ հերացայնես աս թիվը 1-800-130-250։ Եվ բիդի պետքություն ունաս, որ մտցնես հու մարդահամարի թիվը թուղթին մեջը։ Հարցում 6-ը ամեն անձին անունը և ասի գբարունագե այցելողները, որ անցուցին 3-7-ի գիշերը 10 օգոստոսին 2021 ազդունին մեջը, և անունը գբարունագե առաջի անունը և մագ անունը։ Եթե դունին մեջը նորածին գա, բայց թեր անուն չունի, գմտցնես բեյբի իրեն առաջի անունը։ Եթե անց մգա դունին մեջը, գնեգոր իրեն մարդահամարը դարբեր միան ինքը զատ տուն, չես ծներ իրեն անունը հու մարդահամարի հետը։ Հարցում 7-ը աս անձը ինքը իկական է, գամ արագան է, գամ թեր չէ որոշված, աս հարցումը կհարցվի, որ հավաքեն դերակատարություններ, անձը ինքը իկական է, գամ արագան է, գամ թեր չէ որոշված։ Հարցում 8-ը, ինչ է անձին թվականը ծնունդին և դարիկը, դարիկը գարցանակրվի դարիներով մարդահամարին գիշերը։ Եթե անձը մեկ դարի են բագաս է իրեն դարիկը և չես գիտեր իրեն ծնունդին
tvagana gmtsnes 0 ander vor bidi darik kvi karagusin mega meche yete ansam chikider iren zununtin tvagana gamdarik modabes tip gtne hartsum inna inche ansin gabatkuna tiv meg yev tiv yergu ansin tiv meg ansa betk chun chuni badaskhanelu yete meg badaskchunen gabatskchunen avel ga gzades an gabatskchunu vor aveli mode yete gabatskchuna tiv meg ansin gam tiv yergu ansin che krvats tsangin meche tun gertas ur vor krvetze voroshe yev gkres hartsum dasa Ինչ է անցին հիմագվա ամուսնություն վիճակը ամուսնացած ասել է արցանակրված ամուսնությունները եթե անցը երեխա է անշուշտ դիտի ամուսնացած չլա գզադես երբեք չի ամուսնացած եթե անցը ամուսնալուծված է կամ այրի է եւ նորեն ամուսնացեր է գզադես ամուսնացեր է Եթե անցը ամուսնալուծված է եւ չէ ամուսնացած նորեն գզադես ամուսնալուծված է եթե որալ ինքը գաբացություն ունի ուրիշ անձի հետ եւ գաբրի հետ միասին հարցում 11 եթե անցը աբորիգինալ է կամ Torres Strait Islander-ը Գերտան քիմա հարցում 12 Անսը ուր ընդառնաբես գաբրի Ժողովուրդը գփոխեն դերերին դերը դերշալ եւ մի շատ բաժաններ լա որ ինչու գլա որ լա անսը դունին մեջ չլար մարտահամարին ժամանակը եւ աս հարցումը դհարցնե ուր ընդանաբես գաբրի անցը եթե տուն գնես կոր մարտահամարը քո սովորական հացեի վերջին նշան գտնես նույնպես ան հարցում մեգին եթե որ թուղթի դեսագովը գնես կոր եթե օնլայն գնես կորնե ան հասեմ որ մծուցիր առաջի հարցումին մեջը անիգա բիդի քրվի եթե տուն գաբրիս կորնե ուրիշ հացե նշան գտնես ուրիշ դեր ավստրալիայի մեջ եւ գրես քո հացե մանրամասն դեսագով ան անսերը որ ընդառնաբես գաբրին ուրիշ երկիր բայց եգերեն ավստրալիա այցելելու եւ մնալու մեկ դարի են բագազ գզադես ուրիշ երկիր հարցում 13 ուր անցը ընդառնաբես մնացեր էր մեկ դարի առաջ 10 օգոստոս 2020-ին հարցում 14 ուր ընդառնաբես մնացեր էր անցը 5 դարի առաջ 10 օգոստոս 2016-ին ուր գաբրիել անցը ընդառնաբես մեկ դարի առաջ բիդի օգնե մեզի որ հասկանանք ինչպես ժողովուրդը դերը դեր գփոխատրվին գրջ ժամանակ ընթացքին եւ անդերգությունը անցը ընդառնաբես ուր մնացեր է ուր աբրերը 5 տարի առաջ բիդի օգնե մեզի հասկանանք որքան ժողովուրդ փոխեր են իրենց դերը անցալ մարտահամարեն Ասի կարևոր է որ մեզի օգնե հասկանան ժողովուրդը ինչպես գշարժվին ժամանակի ընթացքին Հարցում 15 Հարցում 15-ը գհարցնեմ եթե անցը ավստրալիական քաղաքացի է եթե անցը Ավստրալիան գանկա հացի է գզադես այո
Australiagan Kagatie. Urish nish nishan gtnes voch yete ansa inka kagatie yergu yergiri yev meg yergira inka Australiagan kagatie gzades ayo Australiagan kagatie hartsum 16 vor yergirin meche ansa znere yev tsangin meche kervadze an yergirnerun anunnera Եթե քու ձնած ան երգերը որդուն ձներեսն է, ծանգին մեջը չի կա, գերտաս ուր որ կրված է որոշ է, գկրես ան երգերը որդուն ձներեսն է. 17-ը, որ դարիգին անցը առաջի անգամ եգերը Ավստրալիա, որ ապրի մեկ դարի և ավելի. As հարցումը գահարցրի ան անցին, որ ձները Ավստրալիայեն տուսը։ Եվ եթե գարելի է գմտցնես ան դարին, որ անցը առաջի անգամ եկավ Ավստրալիա, ոչ թե վերջի անգամ մտավ Ավստրալիա։ Հարցում 18-ը, որ երկրին մեջը հայրը ձները, հարցում 19-ը, որ երկրին մեջը ուրիշ կան ուրիշ երգիրներ ձնունտին, որ Ավստրալիա չէ, գերտաս ուր կրված է որոշ է, գկրես ան երգիրը։ Հարցում 20. Անցը դունին մեջը գխոսի ուրիշ լեզու, բայց անգլերեն չէ, եթե անցը միան անգլերեն գխոսի դունը գզադես, ոչ, միան անգլերեն, եթե որալ գրնա խոսիլ ուրիշ լեզու։ Եվ աս ծանգին մեջը լեզուներուն անունները գա, եվ բոլոր ուրիշ լեզուներուն գզադես այո ուրիշ լեզու, եւ ուր դեղ որ կրված է կրե, գերտաս կկրես ան լեզուն անունը, լեզուին անունը որդուն գխոսիսն է։ Եթե գխոսիսն է մեկ լեզուին ավել եւ անգլերենը չէ դունին մեջը, գրզադես ան լեզուն, որ ավելի շատ գխոսիս։ Եթե անցը դունը մինա գգաբրի եւ բադասխանը բիդելա աս հարցումին, ամենա շատ լեզուն անցը, որ գխոսի անցերուն հետը, որ իրեն գուկան այցելելու։ Հարցում 21. Որքան լավ անցը անգլերեն գխոսի։ Աս հարցումը գհարցվի միայն ան անցերուն անոնք, որ սին գխոսին դունը լեզու, որ ինքը անգլերեն չէ, եւ կրված է աս ցանգին մեջը, գզադես անիգա, որ քեզի հարմար է։ Ան անցերը, որ չեն գրնա խոսիր, գծկես բադասխանին դեղը բարա։ Ասի գմարունագե երեխաները, որ շատ փոքր են խոսելու համար։ Հարցում 22. Ինչ է անցին նախահայրերը։ Թուն բիդի կրես երկու նախահայրեր միան, եթե երկուքեն ավելի գան է, թուն գզադես ան երկու նախահայրերը, որ անցին ավելի մոտ են, որ ինքը անցը ադոնցմով կիցվի։ Նախահայրերը ասել է էթնիկը գամ գլա մտածվի իբր թե ձնողներուն գամ մենց հայրին գամ մենց մայրին նախաբատմությունը։ Եթե ուզած նախահայրերը որ միտ կրես ծանգին մեջը չիքան է, գերտաստուն գկրես անդեղը, որ կրված է որոշ է։ Հարցում 23-ը, ինչ է անցին գրոնքը։ Բադասխանը աս հարցումին ստիպողական չէ։ Եթե հու գրոնքը աս ծանգին մեջը չիքա, գերտաս ուրդ որ կրված է որոշ է, և գկրես գրոնքիդ անունը մանրամասն դեսակով, և
գրոնքին լման անունը։ Օրինակի համար, եթե անցին գրոնքը օրթոդոքս է, միայն օրթոդոքս չի կրել, որովհետև գա ռուսական օրթոդոքս, հայկական օրթոդոքս, կոպտիկ օրթոդոքս, անոր համար գերտաս ուտ որ կրվեր է որոշ է մանրամասն տեսակով և գրոնքին լման անունը։ Հարցում 24 մինչև 26 դը բատգանի ան անձերը, որ պետքություն ունին օգնությունի։ Աս հարցումը դը հարցվի ան օգնությունը, որ մասմը անձերը գունենան, որ իրենց օրվա գործերը ներն և իրենց ինձինքը գարավարեն։ Հարցում 24 անձը ոյև է ժամանակ պետքություն ունեցեր է անձիմը օգնություն կամ մնա իրեն հետը, որ գրնա ինձինքը գարավարել, օրինակի համար օրվա գործեր ունելու, ուդել, հակվել կամ պաղնիկ երթալ։ Ան անձերը, որ գրնան ինձինքին գարավարել դունի մեջը և գրնան ունեն աս օրվա դունի գործերը, բայց պետքություն ունենան օգնությունի, օրինակի համար շուկա ունելու կամ ուրիշ գործեր, բադասխանը աս հարցումին պիտի լավ ոչ։ Հարցում 25-ը անձը ոյև է ժամանակ ունեցեր է անձիմը պետքություն կամ մնա իրեն հետը մարմինի շարժումին համար, աս հարցումը կհարցվի ան անձերը, որ պետքություն ունին օգնությունի, օրինակի համար, որ անգողինեն ելալ կամ դունին կովը շարժվել կամ դունեն ելալու։ Ան անձերը, որ գործածեն օգնությունի գործիքներ, որ գրնան շարժվել կամ դունին մեջ փոփոխումներ եղված է, ասի չի ըսվեր օգնություն։ Հարցում 26-ը անձը ոյև ժամանակ ուզեր է անձիմը օգնություն կամ մնա իրեն հետը խոսելու համար, աս հարցումը կհարցվի ան անձը, որ խոսելու համար պետքություն ունի ուրիշներու հետ կամ ուրիշներուն լսե ինչ կսեն գոր։ Ան անձեր, որ գործածեն ականչի գործիքները, որ իրենց լսելը ավելի լավը լա, ասի օգնություն չի ըսվիր։ Հարցում 27-ը ինչ են անպատճառները, որ մասմը անձեր պետքություն ունեցեր են օգնությունի 24, 25 և 26-ը հարցումներուն մեջը, աս հարցումը կհարցնե ան անձերուն, որ պատասխաներ են այո ան երեք առաջի հարցումները, որ ինքը 24, 25, 26-ը։ Եթե տուն տուղթի ձևը գնես կոր և զադերը և ոչ ամբողջ առաջվա հարցումներուն գզադես ոչ պետքություն չի կա օգնության։ Եթե անձը խոսելու օգնություն գուզե, որովհետև դժվարություններ ունի անգլերենին հետը, բայց այդ անձը գրնա խոսել և նույն պետքությունը չունենա օգնությունին, եթե ուրիշ լեզի խոսին է, գզադես դժվարություններ անգլերեն լեզույով։ Եթե անձը պետքություն ունի օգնությունի, որովհետև ինքը բզդիկ երեխա է, նշան գտնես մենզ կամ բզդիկ էյջ, դարիք։ Հարցում 28-ը գբատգանի երկան ժամանակ առողջական պայմաններուն։ Հարցում 28-ը բժիշկը կամ նրսը ասեր է անցին տուն ունիս ոյև է տեսակ երկայր ժամանակի առողջական պայմաններ,
երկար ժամանակ առողջական պայմանները ինքը անիգայը որ գմնա բեցը ամիս գամ ավելի եւ գբարունագե ոյեւե պայմաններ որ երթա եւ գուքա ոյեւե պայմաններ որ անցը պետքություն ունի տեղ առնելու ոյեւե պայմաններ որ իրեն հիվանդությունը զորավորությունը քիչնա ավելի թեթև գլա բայց չի երթար եւ աս ցանկը մեջը երկայր առողջական երկար ժամանակվա առողջական պայմաններն է եթե քու եթե անցնա ունինե ուրիշ երկար ժամանակ առողջական պայմաններ եւ չկրված աս ցանկին մեջը գերտաս տուն գզադես ուրիշ երկար ժամանակվա առողջական պայմանները եթե անց մեջ ունին է աս երկար ժամանակվա առողջական պայմանները կարևոր է զադես ոչ չկա երկար ժամանակվա առողջական պայմանները հարցումները 29 մինչև 30 գվատգանի ուսումի եւ սովելու հարցում 29 անցը գերտագործ դբրոց գամ ուրիշ ուսում նարան աս հարցումը հարցնե եթե անցը գերտագործ դբրոց գամ հիմա գսորվի գոր որ արնե սերտիֆիկետ գամ դիգրի եւ գհարցնե եթե ինքը սորվելուն ծևը լման ժամերու է գամ մասմը ժամերով է միայն գբարունագես ան անսերը որ հիմա դրոց գերտանգոր գամ գսորվինգոր աս հարցումի մեջը եւ ասի գբարունագե ոյեւե մանգաբարդեզի երեխաները երեխան գսվի ինքը լման ժամերու աշագերտ է եթե գերտա որ մանգաբարդեզը 15 ժամ գամ ավելի շաբթվան մեջ եթե տուն գերտա սկորտը բրոս գամ գսոր բիսկոր զվար ճանալու համար գամ իպրտե հոբի է պետք է բադասխանես ոչ լման ժամեր սորվելուն գամ մասմը ժամեր սորվելուն ադի գվորոշե անցին դբրոցը գամ համասարանը գամ թեյֆը գմնա իրենց ինչ գվորոշեն բոլոր աշկերները եւ սորվողները գարցանակրվին մասմը ժամերով Եթե անցը հիմա գսորվի գորդունը կորոնավայրուսին արկերտներուն բաջարովը, բայց ինքը ընդառնապես դրոց երթար գամ ուրիշ ուսումնարան գզադես այո հարցում 30 Ինչ դեսագ է ուսումնարանը, որ անցը գերտա։ Ասի մի այն բարունագի ան անսերը որ հիմա գերտան գոր դբրոց գամ գսորվին գոր աս հարցումի մեջը նախա մանգաբարդեզի երեխաները գսվին եւ գարցանակրվին իբրտե նախա գրտարան դբրոցին մեջն են ուրիշ որ գարավարական չեն է ասի գբարունագե ուրիշ անսնական դբրոցները քրիստոնեական դբրոցները բայց չի բարունագեր կաթոլիկ դբրոցները եթե անցը գսորվի գոր օնլայն եւ չերտար գոր անսնական գզադես
անդեսագտ բրոցին գամ ուսում նարանին, որ ինքը արցանակրված էր։ Ան աշագերները, որ գերտան անդբրոց, որ նախագրտարան և միշնագարգ դբրոցը միասին են է, որ ինքը գսվի կեի 12 դբրոց գզադես աստջանը դբրոցին դարիին համեմատ։ Եթե անցը հիմա գսորվի գորդունը, կորոնավայրոսին արկետներուն բաջարովը գզադես դեսագը ուսում նարանին, ինչպես որ ընդանրապես ինքը արցանակրված էր կամ գերտար։ Հարցում 31, միայն գշարունակեն ան անձերը բադասխանեն աս հարցումին, որ իրենց դարիկը 15 դարեկան է և ավելի։ Ան անձերը, որ 15 դարեկան են բագաս են և գնեն, որ օնլայն դեսագը աս հարցումները, որ գուկան գորն է, պիտի չելա իրենց թիմացը։ Հարցումները 32 մինչև 36-ը գբատգանի դբրոցին և ուսումին, որ անցը վերջացուցեր է։ Հարցում 32, ինչ է ամենապարծր դարին նախագրտարանին կամ միշնագարգ դբրոցին, որ անցը վերջացուցեր է։ Ասիգը հարցնե հարցումը ամենապարծր դարին անցը դբրոց որքացեր են և վերջացուցեր է։ Նիշան գտնես ամենապարծր դարի անցը վերջացուցեր է ոչ թե թեր գսորվի գոր։ Եթե ամենապարծր դարին դբրոց սորվելուն, որ անցը վերջացուցեր է, ինքը նախագրտարան դբրոց է գզադես դարին 8-ը կամ ավելի բագաս։ Հարցում 33, անցը վերջացուցեր է ՎԵՎ ուսում և արեր է վգայական, աս հարցում գհարցնե, եթե անձերը վերջացուցեր են ընդունելի վգայականներ և ասի բարունագե թեյֆի սերտիֆիկետները և համասարանի դիգրիները։ Եթե անձը պամը չեսորված դբրոցը ծկել են վերջը, եթե որ ինքը նախագրտարան կամ միշնագարգ դբրոց է, նիշան գտնես ոչ։ Եթե անձը հիմա գսորվի գոր աշգերտություն կամ սերտիֆիկետ կամ դիգրի, բայց թեր չէ վերջացած, գտնես նիշան ոչ, թեր գսորվի գոր, որ արնե առաջի վգայականը։ Եթե անձը վերջացուցեր է սորվելը սերտիֆիկետ կամ գնեգոր աշգերտություն, նիշան գտնես այո և գկրես ինչ են է։ Հարցում 34, ինչ է աստիճանը ամենապարծր վգայականը, որ անձը վերջացուցեր է։ Ծանգին մեջ է գրված է դարբեր վգայականներ, գսկսի ամենապարծր վգայականը մինչև ավելի ցածը։ Եվ երբ որ գկրեն է անձը ինչ է վգայականը, մանրամասն դեսագով գկրե։ Օրինակի համար ունի սերտիֆիկետ, երկու գկրե սերտիֆիկետ, երկու չի գրե մինակ սերտիֆիկետ, մանրամասն դեսագով։ Հարցում 35, ինչ է կարևոր ջուղը սորվելուն անձին ամենապարծր վգայականը, որ արեր է։ Օրինակի համար նախագրտարան դպրոցի օրիորդ կամ մազ շնելու։ Հարցում 36-ը, անձը վերջացուցեր է և արեր է ասվգայականը 1958-ն առաջ։ Հարցում 37-ը, ամեն իկական քանի հատ երեխա ունեցեր է։ Աս հարցումին համար թիվը գտրվի ամեն իկական քանի երեխա ունի։ Ասի չի բարունագեր
խորտ եւ որտակրված երեխաները հարցում 38-ը ած հարցումը բաղկանի եգամուտքին դարձնի ինչ է բոլոր եգամուտները անսը որ ընդառնավես կստանա բոլոր եգամուտքը անցին գարելի է նույն կումարը չէ որ գիշնա իրեն բանկին հաշիվին բոլոր եգամուտքը ինքը նման կումարն է որ գստանա դուրքեն առաջ վարձկեն առաջ գամ եթե որ center link-ը կումար մը բիդի արնեն է նման եգամուտքը պետք է բոլորովին համրվի եւ ասի գը բարոնագե ան կումարը որ անցը գշահի եթե կործե լա գամ ինքը անցնական կործե ունի գամ ան կումարը որ գարավարությունեն դստանա ոյ եւ դեսագով գշահի կումարմա ադոն բոլորը գհամրվի ան անցեր որ գաբրին որ կորոնա վայրուսին լոկդաունին արկերտներուն դագը լման եգամուտքը ընդառնապես կրվի անիվա որ գստանար մե լոկդաունեն առաջ արցումները 39-ն մինչև 52 գբադգանի կորձերին հարցում 39 անցած շապակ անցը ոյեբե կորձ ունեցեր էր ջո կորձին իմասը ինքը ոյեբե աշխատանք է որ բարունագե բահանչի վրա կորձ գամ ժամանակավոր կորձ գամ լման ժամերը աշխատելուն գամ մաս մը ժամերը աշխատելուն որ անցը աշխատեր է 1 ժամ գամ ավելի եթե անցը չի աշխատիր գոր կորոնա վայրուսին արկերտներուն համար լոկդաունին բայց ինքը աշխատած է այն 4 շաբաթը հիմա դա լոկդաունեն առաջ գզադե այո բայց ինքը չեկացած գործի վականցի գամ վճարված լիվ գամ ցույց գամ ժամանակավոր գեցուցեր է կործը, եթե անցը գաբրի լոկդաունի տաղի մեջ եւ չէ աշխատած այն 4 շաբաթը հիմակվա լոկդաունեն առաջ գզադե ոչ, չեմ չունեի կործ։ Ասի չի բարունագեր ոյև է չվջարված գամավորկ աշխատանքը։ Ան անցերը որ կորդ չունեին գերտան գպտասխանեն հարցում 51 անոն որ օնլայն դեսագը գնեն գոր աս հարցումները որ կորձի գպտասխանի կորձի գպտկանի բիդի իրենց թիմացը չելա ան անցերը որ զադեր են այո բայց չեն կացած կորձի բականցներուն գամ վճարված լիվին գամ ցույցին գամ ժամանակավոր կորձը գեցուցեր են կորոնա վայրուսին լոկդաունին բաջարովը մտածեն գարեվոր կորձը ինքը անի որ անցը ուներ հիմա բա լոկդաունեն առաջ որ բադասխանեն եգող ուտը հարցումները հարցում 40 անցալ շապատ գարեվոր կորձին մեջը անցը աշխատեր է իրեն անցնական կորձը գամ ուրիշիկով աշխատեր եթե անցը երկու կորձ ուներ անցալ շապատ բիդի գարեվոր կորձը լա ան կորձը որ ինքը ավելի շատ ժամեր աշխատեր է աշխատին կոր մեր անցնական կորձին մեջ եթե իրենք ունին իրենց անցնական կորձը եթե անցը աշխատեր են իրեն անցնական կորձը եւ աշխատերը ուրիշի կո իրեն կարևոր կորձը
vidi la an der vor ashkharere aveli shat jamer yego yergu hartsumnera vidi an anser mian badaskhanen vor irenk badaskhaneren men kashkhalink mer ansnagan gordzin mech hartsum 41 Ansin biznesa inka nerarvatse gam ch nerarvatse krete polor bizdik korzera ireng ch nerarvats en hartsum 42 ansin biznesa gashkatsne ashkhadavorner asi gbaronage an anser vor ashkhaderen ansin biznesin meche yev minchev hima gashkhadin min hamaranin marta hamaranin kishera hartsum 43 ansal shapat garevor gordzin meche incher ansin aresta as hartsum gartsne inche gordzin anona Եվ մանրամասն դեսագով գկրե։ Հարցում 44։ Ինչ է կարևոր գործերը, որ անձը ընդհանրապես գնի աս արեստի մեջը։ Աս հարցումը կհարցնի, անձերը ինչ գնեն գործեր այդ գործին մեջը, որ կաշխատին է, և ընդհանրապես ամեն օրվա գործերը գրես մանրամասն դեսակով։ Հարցում 45։ Կարևոր գործին մեջ է անցյալ շաբաթ ինչ էր գործին դիրոջը բիզնեսին անունը։ Հարցում 46։ Ինչ է ամենալավ բացատրությունը, որ գբացատրե կորձին դիրոջը բիզնեսը անդեղը, որ անձը գաշխատի։ Աս հարցումը գհարցնե, որ բացատրություն դաս կորձը ինչ է գնե եգամ ծառայությունը, որ գուդանի։ Հարցում 47։ Գարևոր, ինչ է գարևոր ծառայությունները գամ Abrankneru vor kordzin meshnen as biznesin meshnen Kara hartsum 48 antsats shapatva garevor kordzin meche antsin kordzin derin hatsen inche Gkres hatsen manramasen desakov Hartsum 49 antsa ishpes katsere Կորձի մարտահամարին օրը 3/7/2021 Նիշան գտնես բոլոր ջամփաները, որ անցը կորձաձեր է մինչև կորձին դեղը հասեր է։ Օրինակի համար անցը օտո կշեր է վերջը մինչև բասը ուր գգենա և անդեղեն բաս արեր է։ Նիշան գտնես օտո իպրտե կշող և բաս աս կարագուսիներում մեջը։ Հարցում 50-ը անցյալ շապատ կանի ժամ անցը աշխատած է բոլոր գործերում մեջը։ Բոլոր ժամերը անցը, որ աշխատած է բոլոր գործերում մեջը, այն շապատը, որ մարտահամարին գիշերեն առաջ է։ Եթե որը աշխատած է ժամեր, որ ինքը ընդհանրապես չի աշխատիր, ոևէ ավելորդ ժամերը գամ այն ժամերը, որ աշխատերը դունեն։ Հիվանդությունի լիվը գամ լիվը, որ գարնեն է ասիգա, դիչի բարունագվի։ Եթե անձը չէ աշխատած, մեկ ժամա, ոևէ ժամեր չէ աշխատած,
եթե որ ասի գբարոնագե, եթե որ բաջարը COVID-19-ին lockdown-ին համար է գմցնե 0. Հարցում 51. Անցը ոյևէ ժամանակ տնդրերը կորձերու վերջի 4 շաբաթը օրինակի համար թիմերը կորձերու կամ հարցուցերը ընդանիքին կորձին մասին կամ ինգերներու հարցուցերը կամ արձանագրվերը խոսերը անդեղերը որ գոքնեն անցերուն որ կորձ գտնան եթե անցը տնդրերը կորձեր Եթե ինքը լման ժամերու կորձ է, կամ մասմ ժամերու կորձ է, գզադես այո։ Գզադես այո, եթե ինքը լման ժամերու կորձ է, և լման ժամերու կորձը ինքը 35 ժամ է, կամ ավելի շաբթվան մեջ։ Եթե անցը արձանագրված է ընդել ինքին հետը, իբր թե job seeker եւ վստանա job seeker-ի վճարումը վերջի 4 շաբաթը նշան գտնես ոչ չէ նայած կորձերու հարցում 52-ը եթե անցը կորձ կդաձենե գրնար սկսեր իրեն կորձը վերջի շաբաթը արս հարցումը գպտասխանեն միան անձերը, որ ասեր են այո, գնայեինք լման ժամերու կործ, գամ այո, գնայեինք մասմ ժամերու կործ, որ 51-րդ հարցումին մեջն է։ 53-րդ հարցումը, անձը ոյև է ժամանակ ձարայեր է Ավստրալիայի մաշտբանական ուժին մեջը, Աս հարցումը կհարցնե թիվը անձերուն, որ ձարայեր են զորքին մեջը, կամ ոյև է մաս Ավստրալիայի պաշտպանական ուժին։ Ասի չի բարունագեր այն ձարայությունը, որ Ավստրալիայի պաշտպանական ուժերուն չէ։ Հարցումները 54 մինչև 57-ը գպատգանի չվճարված կորձին, աշխատանքին։ 54-րդ հարցումը, վերջին 12 ամիսը անցը ոյև է ժամանակ անցուցեր է, որ ընե չվճարված գամավորկ աշխատանք, ոյև է խումպիմը գամ գազմագերմիչունիմը ասի գբարոնագե չվճարված դված օգնությունը անտեղերը որ բարիկ կնեն եկեղեցին խումբերը ձերանոցները կամ դպրոցը եւ ասի չի բարոնագեր ան աշխատանքը որ ինքը ընդանիքի բիզնեսի է կամ ոյև է վճարված աշխատանքը գդարված կորձը որ ստանա գարավարությունեն վճարում գդարված կորձ անիգա որ մաս մնե սորվելը վերջանալու գդարված կորձ որ թադի վճարով է հարցում 55-ը վերջի շաբաթը Անցը անցուցեր է ոյը ժամանակ, որ ընե չվճարված դունի կործ իրեն դունին համար, աս հարցումը ինքը օրվա կործերուն է, ասենք թե էպել և մաքրել, անցեր որ գնեն իրենց ընդանիքին, բայց չէ վճարված, չի վճարվիր, և ասի չի բարունագեր ոյև է, դունի աշխատանքը որ գդարված է իբր թե մասմը վճարված կործ է եւ ոյև է չվճարված խնամքը երեխաներուն մեծ դարիքով ծնողներուն եւ անձերուն որ ունին
երգար ժամանակի հիվանդություն կամ անգարողություն։ Հարցում 56-ը, վերջին երկու շաբաթը անցը անցուցերը որևէ ժամանակ, որ ընե չվճարված խնամ կամ օգնություն ընտանիքին անդամներուն կամ ուրիշներուն անգարողությունի պատճառով կամ երկար ժամանակվա առողջական պայմաններուն կամ հարցեր, որ ձերությունի հետ կապ ունի։ Այս հարցումը ինքը նմասնակցի ան չվճարված օգնությունը, որ անձը գնե ուրիշ անձիմը, որ ինքը հիվանդ է կամ ունի անգարողություն կամ վերկություն ունի օգնությունի, որ գրնա ինձին կգարաբարել։ Եվ ասի գբարունագի հակվելը, շարջվելը, մակրելը, եպելը, բարդեզին կործերը կամ գարնե անցին գդանի ժամատրություն ունենան է։ 57-րդ հարցումը, վերջի երկու շաբաթը անցը անցուցերը որևէ ժամանակ, որ երեխայի խնամք, բայց չէ վճարված, ասինքն բարունագի երեխայի մը օգնել դունին մեջը սորվելու կորոնավայրոսին, լոկդաունին պատճառով կամ ուրիշ արգելքներով պատճառներով։ Միայն բարունագի խնամքը երեխաներուն, անոնք որ 15 տարեկան են, բացասեն։ Մինակ ստուկ է, դու որ բարունագես խնամքը անցին իրեն երեխաներուն։ Հարցում 58-ը մինչև 59-ը անձնական դերգությունները ան անձերուն, որ դունը չեն մարդահամարին գիշերը։ Անոնք որ օնլայն դեսակը գնեն և պատասխաներ են, չի կա մեկ մը դունը չէ մարդահամարին գիշերը, եգող կանիմ հարցումները բիդի չելա իրենց թիմացը։ Եթե տում գնես, որ թուղթի դեսակը և սերես սկիսպը, թուղթի դեսակին սկիսպը, գան անձեր, որ դունը չեգին մարդահամարին գիշերը, պետք է տուն պատասխանես իկանիմը հարցումներ, որ պիտի եկան։ Հարցում 58-ը, գային անձեր դունը չեգին երեքշաբթի գիշեր 10 օգոստոս 2021, որ իրենք ընդառնապես Գաբրիել Անձունի մեջը, ասի ան անձերուն է, որ ընդառնապես Գաբրիել աս հասցեին, բայց դունը չէին մարդահամարին գիշերը, և անձը գլա, որ դունը չէր աս պատճառներով, հիվանդանոցն էր կամ մնացեր է ասկականներու կամ ինգերներու հետը, կամ վականց է, կամ գիշեր օդիգի աշակերտները։ Ան աշխատավորները, որ գիշերը պիտի աշխատին է, օրինակ գբարունագի ասի նրսերը, բահագները, անոնք որ անցուցին երեքշաբթի գիշեր 10 օգոստոս 2021-ին կորձին մեջը, բայց դարձան դուն չորեքշաբթի 11 օգոստոս 2021-ի, պետք է կրվին աս հացեին մեջը և չկրվին իրենք դունը չենին, որովհետև դարձան չորեքշաբթի 11 օգոստոս 2021 դունը։ Հարցում 59-ը, որևէ անձ
vor dune cer bidi kre as badaskhane as verchatsni as yego hartsumnera yev voyeve ans dune cer betkuchum bidi unena vor verchatsne martahamarin tseva urver urvor ink anderner Australia-ի մեջ մարտահարին գիշերը ամեն անց որ դունը չեր պետք է աս դերեգությունները մանրամասով բադասխանե անցին անունը գնունքին թվականը եւ դարիկը եթե անցը ինքը լման ժամերու աշագերդ է եւ ինչ է անցին գաբացկությունը թիվ 1 եւ թիվ 2-ին անցին եւ եթե ինքը իկական է կամ արագան է կամ թերչ է որոշված հարցումները 60-ն մինչեւ 64-ը գաբադգանի բնակարանին եթե դուն օնլայն լեզակը գործածես կոր աս հարցումները որ գաբադգանի բնակարանին միան բիդի գրնաս դեսնաս եւ որ անցերը դունին բադասխանեն հարցումները հարցում 60 քանի արցանակրված տրանսպորտ յունի միջոց որ մոտորով գաշխատի դունին նստոները գործածեն կամ իրենք ունին գարաժի մեջ կտրվի կամ դեմը մոտ դունին 3-7 գիշեր 10 օգոստոս 2021-ին արցանակրված գամ որ ռիգովը կրվին է սելե որ ան տրանսպորտին միջոցը արցանակրված է գարավարությունին հետը և օրինավոր գրնա անցը կշել ճամփաներուն վրա Եվ աս ինչի բարոնագեր սկուտերները, մոտորսիկլները, նավագները, գամ ձանդր տրանսպորտի միջոցները։ Հարցում 61. Քանի բարգելուսենյակ գա ասլումի մեջը։ Աս ինչը բարոնագեր թիվը բարգելուսենյակներուն գամ ան սենյակները, որ ինքը դունին քարտեսին մեջը ինքը բարգելուսենյակ է, բայց իրենք կործածեն ուրիշ բանի սենտե օֆիսի, անալ գհամրվի բարգելուսենյակներուն հետ։ Եվ չի բարունագեր ան սենյակը, որ ինքը օրինակի համար վերանդա է, կամ ջաշի սենյակ է, կամ ան սենյակը, որ անցերը մեջը կնստին։ Եթե որալ իրենք մեջը գբարգին հարցում 62 աս դունը քննված է լման անցը վճարեր է դունին քինը գամ ինքը մորգջով է գամ վարձված է գամ առանց վարձի է գզադես ան բադասխանը որ հարմար է քեզի աս ցանգին մեջը դրված է հարցում 63-ը հարցում 63 աս դունը ով են մե վարձված է ցանգին մեջը գա դարբեր դեսագները եւ որը քեզի հարմար է անի գզադես հարցում 64 որքան գվճարվի աս դունին դունինները որքան վճարեն ազդունին աս դերգությունը պիտի կործածվի որ քաղապարմը դա որքան անսերը վճարեն բնակարանին դարբեր դեղեր Օստրալիայի մեջ եւ ասին գլա մեզի գոքնե որ հասկնանք ինչպես եթե ինքը վարձ կենե կամ մորգջ է գաստե ընդանիքին եւ ընդանիքին գարողությունին, որ ուրիշ բաներով պիտի ծախսեն է։
ასე გაბარონაგე ლმან პოლორ კუმარო ვორ გვიჯარბი იეთე ვორ დუნინ მეჩი ანცერ ამენ ანსმა მას მგუდანე პოლორ კუმარნერ გთერბინ იე ან ტიბი გთერბინ იეთე თუნ ჩეს კიდერნე ჯიშტ კუმარა მოდაბეს პამა იე მიან Г кумара гатанес мег жаманаги сенте вджарес оринаги хамар шаптба гам ергу шапатба гам мег амисба чес бадас ханер ас харсума йете тун леман кнерес дуна ев кина вджарбадзе г крес леман вджарбадзе хатсум батсон хинг Ansa ammen ans guntoni iren anuna hatsen gam urish deregutyuna vor has tsein meshne bahvi Australiayi askain arxivin mecha yev verchun g hrabagvi inisun innadari verchun As harsuma stiboagan che. As harsuma gharsene yete ansa guntuni iren anuna hasengam urish deragutyuna habakvi ye hrabaragvi inisun inna dari verch. Ye betke stukes amen ansi hed as ndanikin meche badaskhaneren arach as harsuma. Եթե կրածեսն է ոչ գամ բարապցը կերեսն է դեղգությունը միդի չբահվի արխիվի մեջը։ Եթե անսը չէ որով շած թեր բարապգծը կե հարցումը։ Երեխաներուն համար բադասխանը աս հարցումին միդի լա միայն, եթե համացայնություն էրեր է իրեն զնողքին, երեխային զնողքին Հետո որ պատասխանվի աս հարցումը։ Շնորհակալություն միանալու հետս այսօր եւ մենք կնահատենք ժամանակը, որ տուն վերջացուցիր քու մարդահամարդ։ Ամեն պատասխան կարևոր է։ Եթե տուն գործածերես թղթի ձևը մետքություն մի ունենաս որ պոստով մեզի ետ տարձնես, բիդի կործածես վջարված ծրարը։ Մարդահամարին պաստերը բիդի հրաբարագբի կալ դարվա գեսին։ Եվ բիդի կործածվի, որ օգնե ինչպես բադրաստեն գարևոր ծարայությունները մեր ժողովրդին։ Կու մասնակցելը գոքնե շնենք ավելի լավ աբակա մեր բոլորին։ Եթե գուզես ավելորդ դերագություն, կնա աս վեբսայդին www.census.abs.gov.au Անկամ մնալ շնորհակալություն քեզի և խնդրեմ մնա աբահով։